Mulțumim, domnul Șatinian. Zecuțovin, Harcer, Talui, Ravon, Cune, Saman, Dragan, Data, Data, Onere, Hancem, Hancem, Tichin, Betas. Mulțumim, domnul Șatinian. Ies, unem, Mișar, Harcer, ai tu vom naiv, Antanu, Harcer, Ivere, Briașa, Tarek, Cabuțun, Tramadrelu, Ișpas, naiv, Deștir, Curosume, Ceștelu, Imasto. Duca, Ramadzain, Elec, Nel, Mia, Burvat, Cior, Scorțov, Zecuțov, ăsta, Țavale, Patkiras, Numei, Saman, Dragan, Data, Rani, Hamaș, Aisari, Nerin, Tascum, Saan, Nahat, de biravicii ne ma tavof timum neri arcaucian, ev zaval neri beraberial, ev arceu ca duc astrele ca patșa ce sunt nasirel timum neri neri ca asfati intadrial hahtum nere, carohatele ca jamene ca hatfatum iria ca nasne dvoroșa kita sa ca cum nerea nima tovoș, sami urba scurse da bați da mi asna ca timum ce, ci în calvum, ev și el carohat pe sân calvel, te incent în ruțiune și ca în ait haht, intadrial hahtum neri beraberial timum neri Mișneș care s-a spus tăcneri arumov, înștar beluțiuneșcan. Vorbim în carogana arac, zamană dracan datarani, ait gortov câtian datavaracan. Sehm jam câtneri meci în revoluțiune, neanc vorbes past, vor anrajește gorti elchi hamas. Arac, ciușcăștum neri dracan asnelie, vorbes apatuz gnatelu hamas am patascan micios neș dernașkel. Iev nu în harci și rdenac nerum, naiev itivas am mișnoștuțiuneri vor tucneș care atșelec, mișnoștuțiuneri neș care sper naiev. Այլ դիմող սուբյեկտների, մասնավորապես Զարթոնքի և Հայոց-Հայրենիքի կողմից իրենց ներկայացված դիմումի շրջանքներում, հարցադրումների կամ միջնորդությունների կամ առաջարկությունների տեսքով կան այնպիսի միջնորդություններ, որոնք որ հրատապ գործի ելքի հավաց մեր դատավարական սեղմ ժամկետները հաշվի առնելով ձեր գնահատմամբ պետք է սամանդրական դատարանը անդրադարձ կատարի, որպեսզի կարողանանք ամբողջ ծավալով լիարժեք քննությունը իրականացնել, բացահայտումներ կատարել և կայացնել որոշում։ Սա մեկ։ Ըստ հարցերի գնանք, որպեսզի ձեզ ևս հնարավոր լինի պատասխանել։ Շնորհակալ եմ Տիկին Պետրոսյան։ Զեկուցող նշանակելու մասով անկեղծ ասած ես սկզբունքորեն դեմ չեմ այսույն գործով մեկից ավելի զեկուցողներ տեխնատություն քննարկելու առանց կոնկրետ անձին առնշելու դատարանն է որոշել, որ գործով զեկուցողը մեկը պետք է լինի։ Մի անգամ իրավացի եք, որ ստացված թղթերի տեղեկատվության բանը ավելի է, անգամ չեն կարող այս պահին հստակ նշել էջակալել և նշել կոնկրետ թիվ, մի քանի հազար էջ է և ինչով էս պայմանավորված, որ անգամ այսօր առավոտյան կրկին մի քանի հարյուր էջ նյութեր են մուտքագրվել։ Ինչ վերաբերում է իմ կողմից համապատասխան նյութերը ուսումնասիրելուն, անշուշտ սա գործով զեկուցողի պարտականությունն է, ինչպես եւ յուրաքանչյուր դատավորի, հասկանում եմ, որ գործով զեկուցողի պատասխանատվությունը, այսպես ասած, իսկայուն հարցի առնչությամբ ավելի մեծ է, պատասխանատվության ծավալը։ Չի ցանկանում այս առնչությամբ գնահատականներ հնչեցնել, բայց կարող եմ ասել, որ շատ ինտենսիվ աշխատել եմ եւ մինչեւ միստիկալը գրեթե մինչև միստիկալը աշխատում էին։ Ինչ վերաբերում է միջնորդություններին, այո, արդարացիորեն նկատեցիք, զուտ տեխնիկական վրիպակ էր, որ ես չմատնանշեցի Արթոնք ազգային քրիստոնեական կուսակցության կողմից ներկայացված միջնորդությունները, որոնք են հրատապ, ես իհարկե կարող եմ ներկայացնել իմ դիրքորոշումը, բայց կցանկանայի ես հարցի առնչությամբ, եթե այն ամենայնիվ հարցը դառնա քննարկման առարկա, լսել նաև գործընկերներիս դիրքորոշումը, օրինակ զեկուցողին հարցեր ուղղելուց հետո և տրամաբանական է մտման կարգին հարցի քննարկմանը և այս շրջանակում, եթե իհարկե վաղ դիրքորոշում մեջ չներկայացվեմ, պատիվ ունեմ կուսակցությունների դաշին առնչությամբ, ես առաջարկելու եմ այն հնարավորինս առաջ քննարկել այն տրամաբանությամբ, որ ուղղակիորեն վերաբերում է Սահմանադրական դատարանի համապատասխան աշխատակարգային որոշմամբ դիմողների պատասխանողների և հարակից պատասխանողների, իսկ երեք նաև երրորդ անգամ բացատրությունը տալու ժամկետների սահմանմանը և այս առումով հակառակ պարագայում ներկայացված միջնորդության քննարկումը ժամանակավորվել է լինել։ Շատ լավ, այսինքն կարող ենք այս պայտրությամբ արձանագրել, որ ձեր կողմից որպես զեկուցողի այս գործով միավորված դեռևս ամբողջական դասակարգում ենթադրյալ խախտումների, ընդհանրությունների և առանձնահատկությունների վերաբերյալ դեռ ընթացքի մեջ է, չկա։ Երկրորդ, անկեղծ ասած, Տիկին Պետրոսյան, ես նան արձանագրում չկատարեցի և պատահական չէր, որ փորձել եմ խմբավորել բնականաբար դիմումների և գիտփաստաթղթերի տեղեկատվության ուսումնասիրության արդյունքներով դիմողների կողմից իրենց կարծիքով գործի լուծման համար էական նշանակություն ունեցող հանգամանքները։ Հիմա մի քանիսը իհարկե կարող եմ մատնանշել, բայց չեմ կարծում, որ կարող եմ տալ սպառիչ ցանկ։ Շատ լավ, խոսքը դրան էր վերաբերում։